Բարև ձեզ, սիրելի ապարանցիներ, ո՞նց եք։ Ուժեղ ենք, չէ՞։ Պատմականորեն նենց օր ա ընկել մեր այցելությունը, որ մի քանի օրից Բաշ Ապարանի հերոսամարտի տարելիցն ա։ Ուզում եմ, Բաշ Ապարանի հերոսամարտը մի կարևոր ցուցիչ է, ոնց ա սկսվել, ինչպես նախնիները մեզ հասցրել են։ Սկզբից հայկական պետությունը մտածել ա մտնի ճակատամարտի մեջ, թե չէ։ Հետո կապ են տվել Երևանն, ասել են թուրքական զորքը ոնց որ չի կարողանում Ապարանով անցնի։ Ասում են, խե, ասում են, չեն թողում ապարանցիք, ասում են, ոնց չեն թողում։ Հա, ասում են, չեն թողում։ Ասում են, բայց էդի թուրքական զորքն է, էլի, հա, ասում են, ապարանցիներն են։ Ինչ ա սա նշանակում։ Երբեմն մենք գերագնահատում ենք այն վտանգը, գերագնահատում ենք հակառակ կողմին։ Երբեմն մենք ուրացնում ենք հակառակ կողմին, բայց երբ որ կանգնում ես դեմ, ելնում ես ու պատասխան ես տալիս, տեսնում ես, որ այնքան էլ իր տպավորությունները այնպես չէին, ինչպես ինքը իրեն ներկայացնում էր։